Հայերենի 3-րդ դասարան դաս 4 Հայերենիկ Ես մի զարքն եմ Քոբասկի Երբև է մտածել ես թե ինչու ենք մենք հայանվան ու մեր երկիրը Հայաստան եւ մեր լեզուն հայերեն Վաչագան Սարգսյան Վաչագան Սարգսյան Հայկը եւ Բելը փոքրիկ armենը շատ էր սիրում հարցեր տալ իր սիրելի պապիկին Պապիկ դու հայ ես մի օր հարցրեց նա Հայ են բա ինչա այրիկնն է հայ։ Իհարկե։ Իսկ ես, ես եմ հայ։ Այո, դու ելես հայ։ Մեր ընտանիքի բոլոր անդամներն էլ հայ են։ Պապիկ, ասա, մենք ինչու են հայ ասում։ Ես քեզ պատմել եմ, մոռացել ես։ Նորից պատմի։ Լավ, դե ուշադիր լսիր։ Մենք շատ ու շատ դարեր առաջ ունեցել ենք հայ կանոնով աստված։ Ամենագլխավորներն են։ Քաջ ու հմուտ նետածիկ։ Բայ հիմա որտեղ են աչ համբերեց արմենը։ Երկընքում։ Երբ յուղ գնան ու երկինքը բարձ լինի, ցույց կտամ նրա աստղային տեսքը։ Բայց դու ուրիշ բան էիր հարցնում։ Ինձանընդհած շղում ես։ Լավ, ել չեմ շղին։ Որ էինք հասել։ Հայկը հիմա երկընքում է։ Ճիշտ է, ապրես։ Բայց ինչև երկինք գնալն ո՞ն ամի մեծ գործ է արել երկնի վրա։ Հաղթել է Բելին, Բելնովը։ Բելը հսկա բռնակալ էր uzumer sterkatsnel hakin yev naravortinerin sakayn haykə heratsav nranits yekav yev ararat saripesheri mot bnakutyun hastatet gorozbela havakhets ir mezakhanak zorkhə yev yekav hayki vrapaterazmi teev bel nanbartavambrnakal er vitkhari mi hskə bats vakh kot er isk haykə khach u korovatsik midyut hazner Հապարտ Հայկն իր սակավաթի մարդկանցով դուրս է գալիս Բելի անթիվ անհամար զորքի դեմ։ Նանա խնդրում է մեռնել կրվում, կան հպատակվել Բել բռնակալին։ Երկիրը դողerdում է երկուսի կրվից։ Հայկն ու ներլայնալիջ աղեր։ Նա իր երեք թևանի net-ով խոցում է զրահավորված Բելին։ Netը դուրս է գալիս եւ խրվում հողի մեջ։ Բելը շունչը փչում է։ Նրա զորքը սարսափահար փախչում է։ Այդ օրվանից Հայկի անունով մեր երկիրը կոչվում է Հայաստան, իսկ մենք հայ։ Պապիկ, ի՞նչ քաճ է եղել Հայկը։ Իսկ ես նույնիսկ մեր ողքի բակի շնիկից եմ вахենում։ Բայց ես հայ եմ։ Ոչինչ, թորնիկս, դու քաճ ու ազնիվ ես։ Հայկի նման հայի նման։ Իսկ երբ մեծանաս նրա նման անվախ կդառնաս։ Հարցեր։ Ինչ էր հետաքրքրում արմենին։ Բնագրից ընդրիր եւ քարտա հետեւյալ հարցերի պատասխանները։ Ո՞վ էր Հայկը եւ ինչու հերացավ Բելից։ Ո՞վ էր Բելը եւ ինչու հարցակվեց Հայկի վրա։ Նկարագրիր Հայկի եւ Բելի ճակատամարտը։ Ինչ իմացավ Արմենը։ Հայկի նման ի՞նչ հայ հերոսների գիտես։ Պատմիր նրանց մասին։ Վարժություն 1։ Ինչպիսին էր Հայկը, ինչպիսին Բելը։ Տրված հարցանիշները վերագրիր Բելին և Հայկին։ Հայկը քաջեր, հսկա, կորովաձիգ, հպարտ, իսկ Բելը՝ վախկոտ, բռնակալ, գորոզ եւ անբարտավան։ Հիշում ես, որ այս բառերը պատասխանում են ինչ-որ հարցին։ Բառը ապի մեջ։ Բռնակալ։ Բռնակալը այն داժան թակավորն է կամ իշխանը։ Բռնությամբ, հետակավորում կամ իշխում, կողոպտում ու տանջում իր ժողովրդին։ Բռնակալ բարի առաջին բաղադրիչը բռն է, ձերքի ափը եւ թաթը միասին։ Երկրորդ բաղադրիչը կալ նշանակում է բռնել, վիրել։ Բռնակալ նշանակում է բրան մեջ պահող, բռնությամբ տիրող։ Վարժություն 2։ Հերոսների բնութագրիր համարձակ, նենք բարերի հոմանիշ բարերով։ Համարձակ քաջ վարժություն 3։ Ինչ օրինաչափություն են բարերը բաժանված 3 խմբի։ Որոշիր եւ բարերը ヴァンկատելով արտագրիր տետրում։ Պարդկ, ձի, կուրցկ, նետու։ Ուրու, արև, գլուխ, անուն։ Ապակի, ընտանիք, ունելի, ացելի։ Բարերը բաժանված են միաヴァンկ, երկヴァンկ եւ երրヴァンկ բարերի ասացվածք Հայը մինչև չհոգնի չի նստի։ Իշիր Սասունցի Դավթի կռիվը Մսրամ Էլիքիդը։ Վարժություն 4։ Հայկի եւ Բելիմենամարտը համեմատիր Սասունցի Դավթի եւ Մսրամ Էլիքի Մենամարտի հետ։ Վարժություն 5։ Աղոստյակից գտիր 6 զույգ հականիշ բառեր եւ գրիր Տետրում։ Թույլ քաջ փափուկ ամուր գիտուն պգետ, կոշտ փափուկ, տխուր ուրախ, լույս մուտ։ وارջություն վեց։ Net bar-ը համապատասխան ձևափոխություններով տեղադրի նախադասությունների մեջ։ Հայկ ն արձակեց իր երեք թևանի net-ը։ Բելի բանակը net-ի շաչյունից սարսռաց։ Հայկն իր երեք թևանի net-ով խոցեց զրահավորված բելին։ Բելը խոցված անցավ հայկի net-ից վարժություն 7 դարձվածք շունչը փչել մերնել մահանալ հոգին ավանդել այսպիսով դու հասկացար թե ինչու ենք մեզ հայ անվանում մեր երկիրը հայաստան մեր լեզուն հայերեն ուզում ես իմանալ թե ինչպեսին է դավիթը քո tarixում կարդանք հովանես Թումանյան ժողովուրդները ոչ մի բանի մեջ ենքան པարզ ու պայծառ չեն երևում Ինչքան իրենց ազգային էպոսի մեջ Կ Սասունցի Դավիթ։ Խշեց գառները ոմեր հովիվ հսկան։ Ելավ Սասունի սարերնան նման։ Էй ջան սարեր, Սասման սարեր։ Որ կանչեց նրա ձենից ահա որ դղորդ դմդմ փոցն անկավ սարուձոր։ Վայրի գազաններ բներից փախան, քարե քար ընկան, դատարկուն եղան։ Դավիթը ընկավ նրանց յետևից որին մի սարից, որին մի ձորից, աղվես նապաստակ, գել եղնիկ բռնեց, հավաքեց բերավ ղառներին խառնեց։ Իրիկվան քշեց ողջ սասմա քաղակ, կախկած ու վորնոց, աղմուկ, աղաղակ։ Քախկցիկ հանկարծ մինել են տեսան, գալիս են հրես անհամար գազան։ Վայ հարայ փախեք, մեծեր յереխեք, սրտաճակ եղած գործները թողած որը տունն ընկավ, որը ժամ խանուտ։ Ու ամուր փակեց դուրն ու լուսամուտը։ Ինչ արեց ղարնարաց Դավիթը սարերում։ Ինչու վախեցան մարդիկ։ Քո կարծիքով Դավիթն ինչու այդպես վարվեց։ Ինչ ես կարծում։ Գազանները հոտի մեջ։ Ինչու իրար չէին հոշոտում։ Վարժություն 1։ Լեզու, լեզվից, լեզվով, լեզվին, լեզուն, լեզվի բառերը ճիշտ տեղադրիր դարձվածքների եւ առածների մեջ օցի լեզու ཐապել թրի կտրածը կլավանա լեզվի կտրածը չի լավանա լեզվին տալ լեզվով ուզեմ ինչով ուտեմ խաղցեր լեզուն օցը բնից կհանի լեզվից թույն եկաթում վարժություն 2 բնակրում գործածված հետեւյալ գոյականները ձևափոխիր գործողություն ցույց տվող բառերին կախց կախանձել աղմուկ աղմկել գործ գործել զայն զայնել աղաղակ աղաղակել գործողություն ցույց տվող հետևյալ բարերը ձևափոխիր առարկա ցույց տվող բարերի կանչել կանչ հավաքել հավաք զանգել զանգ մեխել մեխ ջրել ջուր ներկել ներկ վարժություն 3 արտագրիր տետրում լուսավոր լուսամուտ լուսավորել բարձր բարձունք բարձրացիթ տանտեր ընտանի տնավորվել գոյականների կողքին դիր պլյուս նշանը լուսամուտ գոյական է բարձունք գոյական է տանտեր գոյական է ընդգծիր արմատները Լուիս, բարսը, տուն։ Սասունցի Դավիթ, շարունակություն։ Դավիթը եկավ կանգնեց ሜዳն ու։ Վա, այս մարտիկը ինչ վաղ են քնում։ Hey, ուլատեր, hey, գառնատեր, յելեք շուտով բացեք դեռներ։ Ով միննուներ, 10-ն եմ բերել, ով 10-ն ուներ, 20-ն արել։ Շուտով յելեք, եկեք տարեք ձեր ղառն ու ուլ, գոմեր նարեք։ Տեսավ չեն գալի, դուրս են բացանու։ Ինքն էլ մեկնուեց քախքի meydանում։ մեկ Գլուխը դրաւ մի քարի մնաց ու muš- muš քնեց մինչև լուսաբաց։ Լուսին իշխաններ ելան մի ասին։ Գնացին ձենով ոհանին ասին։ Տո ձենով ոհան, տո մահի տարած, էս քենթը բերիր արիր ղառնարած։ Ո՞չ ղառն է ճոկում, ո՞չ գելն ու աղվես։ Գազանով լծրեց մեր քաղաքն էսպես։ Աստված կսիրես դիր ուրիշ բանի թե՞ չես խալքին լեգաճակ կանի ի՞նչ ներ զարմացրել Դավթին ի՞նչ պատահեց Արավոցյան Դավթին բնութագրող ի՞նչ հատկանիշներ կընդրես հետեւի Ալբարաշարքից համարձակ ըմբոստ խիզախ խենդ զույլ զուր ուժեղ գորոս հիմնavorir Դավիթը համարձակ էր խիզախ էր Իմ փոքր խենթեր, ծուռեր եւ ուժեղ, բայց ըմբոստ եւ գորոս չեր։ Քո պատկիրացմամբ, ինչպիսին է Սասունցի Դավթի արտակինը։ Նկարագրիր։ Քո կարծիքով, ի՞նչ կլինի հետո։ Ինչ ես մտածում կատարվածի մասին։ Զարմանում ես, մեղադրում ես, թե արդարացնում ես։ Հիմնավորիր։ Վարժություն 1։ Մտովի վերադասավորիր նկարաշարը ըստ ಭವանդակության։ Վերնագրին յուրաքանչյուր նկարը։ Գրիթ, ետրում եւ պատմիր ըստ ստացված պլանի։ Քանի որ խոսքը Սասունցի Դավթի գ առնարածության մասին է, դու քերթականությամբ կդասավորեք նկարները։ Բաժություն 2. Որն է ավելորդը։ Խշել, հավաքել, վերել, ավել, ուտել, բռնել։ Այս ամենի չի միջից ավելորթը ուտելը դա չի համապատասխանում մեր դասի բնագրին։ Այդ ավելորթ բառն օգտագործի նախադասության մեջ կամ փոխակերպումով ստացիր նվեր։ Պապիկը շատ է սիրում առավոտյան միրգ ուտել։ Վարժություն 3։ Արտագրիր շտկելով սխալ միտքը արտահայտող նախադասությունները։ Դավիթը նախրապան էր։ Գազանները չվախեցան Դավթի ձայնից։ Դավթի հոտի մեջ գազանները հոշոտում էին իրար։ Դավիթն օգնեց քաղաքի բնակիչներին։ Իշխանները շատ գոհ էին Դավթի արարքից։ Զենովոհանը Դավթի հորեղբայրն էր։ Դավիթը նախրաբան էր, ճիշտ է։ Գազանները չվախեցան Դավթի ձայնից, սխալ է։ Վախեցան։ Դավթի հոտի մեջ գազանները իրար չէին հոշոտում։ Դավիթը դրանով չօգնեց քաղաքի բնակիչներին եւ իշխանները դժգոհ էին Դավթի արարքից։ Եթե հետաքրքրեց, կարթա ստեղծագործությունն ամբողջությամբ եւ ընկերներից պատմիր, թե այս խենթ ու համարձակ մանուկը հետագայում ինչ սխրանքներ է կատարել։ Գիտես որ հերոսությունները ոչ միայն զենքով են կատարվում, այլև հովանես Շիրազ, ով Արարատ ունի սրտում, իր հայ լեզուն չի մոռանա։

ով ստեղծեց գրեն հայոց մեզ հայ պահող դրեն հայոց այս միթքը ես չեմ ընթանում парքայ գրենը ստացողին парքը միշտ աստունն է հայ ազգը հավերժ հայ պահողին ով դու միակ արքա թայոց մի այնպիսի ձորք ծնեցիր որ ոչ մի պահ չի տրողվում ոչ մի զինվորը չի զողվում ամեն տարդ հայ ազգապահ մի զինվոր է անմեռական ամեն բառը հայոց մի կունդ Այբուբենը՝ բանակնայքյան։ Ինչու մաշտոցը ստեղծեց հայոց գրերը։ Պատասխանը հիմնավորելիս օկտվիր նաև բնագրից։ Ինչու է հղինակը Այբուբենը Հայկյան բանակ անվանում։ Ինչ բարերով կբնութագրես մաշտոցին։ Բարժություն 1, գրիր 1 բառով։ Միթքանել, մտածել, քար դառնալ, քարանալ, հերոս դառնալ, հերոսանալ, լողտալ նողանալ, խաղանել, խաղալ, հեռու գնալ, հեռանալ։ Ինչ, տալից, ինչ են ցույց տալիս եւ ի՞նչ հարցերին պատասխանում քո գրած բարերը։ Մեր գրած բարերը ցույց են տալիս ցորцоղություն եւ պատասխանում են։ Ինչ անել, ի՞նչ լինել հարցերին։ Վարժություն 2։ Արքան նշանակում է թակաւոր, երկրի տիրակալ։ Ի՞նչ ես կարծում Ինչու է հեղինակը հայ գրերը ստեղծող մեծրոպ մասշտոցին արխա համարում։ Պատասխանելիս օգտվիր նաև բանաստեղծության տողերից։ Վարժություն 3։ Գրիր, թե ինչ ես տեսնում նկարներում։ Այդ բարերը տեղադրիր վանդակների փոխարեն, դրանք ընդհարկելով համապատասխան զևա փոխությունների։ Մեքենան ճանապարներով մեծ հասցրեց ամարաս, որտեղ մաշտոցը հիմնել է առաջին դպրոցը։ Մենք հիացմունքով նայում էինք դպրոցի շենքին, որոնց վրա փորագրված էին Մեսրոպյան տառերը։ Այս պիսով, հայկի սխրանքի շնորհիվ մենք հայ մնացինք։ Մաշտոցի սխրանքի շնորհիվ խոսում եւ գրում ենք հայերեն։